Բայց այս հարգելի գործընկերներ, սկսում ենք դասընթացը, այս պահին խոսքը փոխանցում եմ Նունե Քրիշյանին, խնդրում եմ ներկայացեք եւ Բարև ձեզ հարգելի գործընկերներ, այսօր ես ներկայանամ, իմ անունը Նունե Քրիշյան, աշխատում եմ որպես համաճարակաբանության ծառայության ղեկավար Արմենիա Հանրապետական բժշկական կենտրոնում եւ Սլավմեդ բժշկական կենտրոնում, ինչպես նաեւ վարակի հիվանդությունների վերահսկման կանխարգելման ազգային խորհրդի վարակի հսկողության թիմի անդամ եմ։ Ուրեմն մենք այսօր կխոսենք նոր կորոնավիրուսային վարակի հսկողության թեմայով, մասնավորապես քրեակատարողական հաստատություններում։ Ուրեմն կարևոր պահ, մի րոպե կներեք, փոխանցման մեխանիզմը բոլորի շատ հայտնի օդակաթիլային է, վարակի աղբյուր հանդիսանում է հիվանդ մարդու ախտանշաններով կամ ոչ ախտանշաններով հիվանդ մարդու գիտըմպանը եւ խոսելով, հազալու, փշտալու ընթացքում այդ մեր հիվանդ մարդու կաթիլների, թքի գիտըմպանի դուրս եկած կաթիլների հետ դուրս է գալի նաեւ վիրուսը, որը որոշակի ժամանակ մնում է օդում, մոտ մի կես ժամվա ընթացքում օդում ինքը կարող է կախված մնալ, որից հետո ինքը իհարկե նստում է մակերեսների վրա։ Եվ վարակի հսկողությունը այդ փակ տարածքներում պետք է մենք հաշվի առնենք այն առանձնահատկությունները, որ վիրուսը կարող է երկար գոյատևել տարբեր մակերեսների վրա եւ ըստ դրա մենք պետք է կանխարգելիչ միջոցառումների խումբ մշակենք, որը իր մեջ ներառում է վարակային անվտանգության ապահովումը։ Առաջի հերթին բաղադրիչներն են։ Մենք պետք է կասկածելի կամ թեթև կասկածի դեպքում պետք է մեկուսացնենք պացիենտին, պետք է կրենք այդ ժամանակ մասնագիտական հանդերձանք, պետք է կատարենք ձեռքերի հիգիենա, պետք է կատարենք ախտահանման աշխատանքներ, բժշկական թափոնների անվտանգ կառավարենք եւ համաճարակաբանական վերահսկողություն այդ ամենի վերաբերյալ, եթե դուք չունեք համաճարակաբան կամ ձեր այդ պատասխանատվությունը կկրի իհարկե պատասխանատու անձը, որը նշանակված է ղեկավարության կողմից։ Ուրեմն ուզում եմ շեշտը դնեմ, որ փակ քրեակատարողական հաստատություններում, վայրերում աշխատող բոլոր անձիկ պետք է լիարժեք տեղյակ լինեն COVID-19-ի կանխարգելման ռազմավարությունների վերաբերյալ ունենան պատշաճ տեղեկություններ եւ անպայման կիրառեն եւ ձեռքերի հիգիենայի միջոցառումները, շնչառական էտիկետի կանոնները, ֆիզիկական հեռավորությունը, այլ անձանցից առնվազն 1 մետր հեռավորություն պահպանելու եւ պետք է ծանոթ լինեն կորոնավիրուսային վարակի մինիմալ այն ախտանշաններին, որ ուշադիր լինեն մեկուսացված անձանց, այսինքն բանդարկյալների հետ շփման ժամանակ ուշադրություն դարձնեն կորոնավիրուսային վարակի ախտանշաններին։ Իսկ անձնակազմի դեպքում նաև հիվանդ ժամանակ տանը մնալու անհրաժեշտություն պետք է պարտադիր լինի եւ անձնակազմը մինչեւ աշխատանքի գալը պարտադիր պետք է ջերմաչափվի, պետք է հարցում կատարվի իր առողջական վիճակի մասին, կարող է այդ պահին ինքը եկել աշխատանքի չի ջերմում, բայց անպայման պետք է շատ խիստ հետևել սպասարկող անձնակազմի, աշխատող անձնակազմի առողջական վիճակին հարցման միջոցով։ Հիմա վարակի կանխարգելման եւ հսկողության միջոցառումները կորոնավիրուսի կասկածելի կամ հաստատված դեպք հայտնաբերելիս ինչ պետք է անենք։ Ինչ է կասկածվող դեպքը, կա կորոնավիրուսային կասկածվող դեպքը պետք է յուրաքանչյուր
բանտ յուրաքանչյուր քրեակատարողական հիմնարկություն ունենա բռնկման կառավարման ծրագիր։ Պատահաբար կարող է որևէ մի խցիկում ունենաք ինչ-որ վարակման կամ կասկածելի մի դեպք եւ պետք է ունենաք այդ ծրագիրը, ինչ պետք է անել կասկածելի դեպք հայտնաբերելիս։ Պետք է կասկածվող դեպքով անձին պետք է անմիջապես հրահանգել, որ նա պահպանի շնչառական էտիկետի կանոնները եւ ձեռքերի հիգիենայի պրակտիկան։ Պետք է իրականացնել վարակի կանխարգելումը եւ վերահսկողության միջոցառումներ, մասնավորապես պետք է մեկուսացնել այդ կասկածվող պացիենտին, արդեն կարելի է ասել, հատուկ տարածք, պետք է մեկուսացման այդ տարածքը, որը որ կտրամադրվի յուրաքանչյուր քրեակատարողական հիմնարկում, պետք է որ լինի, այդ մեկուսացման պայմանները պետք է մեկուսացված պայմաններում պետք է մեկուսարանը պետք է ապահովված լինի որոշակի բաներով, որին մենք հետո կանդրադառնանք։ Բուժ սպասարկող պերսոնալը պետք է պահպանի առնվազն 1 մետր հեռավորություն կասկածելի անձի եւ այլ մարդկանց միջեւ, բոլոր անձանց պետք է ցուցում տալ, հազալուց կամ ֆրշտալուց քիթը բերանը ծածկել անձեռոցիկով կամ հազալուց ֆրշտալուց փակել արմունկային ծալքով Եվ եթե պատահաբար ձեր աշխատողի ձեռքին ընկնում է շնչառական որևէ մի արտազատում այդ պացիենտի, պետք է իհարկե ձեռքերը մշակել սպիրտ պարունակող որևէ մի ախտահանիչով։ Կոնտակտը կամ կոնտակտավոր անձը այն է, ով շփում է ունեցել անմիջապես շփում է ունեցել COVID-19 ունեցող պացիենտի հետ, ներեք, ուրեմն պետք է մենք իմանանք, որ այդ մեկուսացման վայրում, որտեղ գտնվում է COVID պացիենտի կասկածով կամ հաստատված դեպք, պետք է լինի իհարկե իրեն խնամող, պետք է մնա միևնույն փակ միջավայրում, օրինակ կարալ մնա նույն խցում, բանտային խցում կամ նույն մեկուսացված սենյակում։ Պետք է մնացած կոնտակտավորների հանդեպ, որոնք որ շփում են ունեցել մինչև COVID-19-ի հայտնաբերումը, պետք է 14 օր սահմանվի կարանտինային միջոցառումներ եւ այդ կոնտակտավորների հետ պահվի մինչև 1 մետր, 1.5 մետր հեռավորություն։ Ուրեմն հավանական դեպքը, գիտեք որն է, որ եթե մեր աշխատողը քրեակատարողական բուժհաստատության կամ մեկուսացված անձը ունի ոչ միանշանակ թեստավորման պատասխան, դա կոչվում է հավանական դեպք, այսինքն լաբորատորիայում կատարված տեստի պատասխանը միանշանակ չէ։ Կասկածելի դեպքը այն է, եթե ունի ինքը ախտանշան կամ ունի հաստատված կոնտակտ։ Իսկ հաստատված դեպքը COVID-ի դա վարակի լաբորատոր հաստատությունում, լաբորատոր պատասխան, հաստատված պատասխան ունեցող անձն է, անկախ կլինիկական նշաններից եւ ախտանշաններից։ Եվ ես կարծում եմ դա PCR հետազոտությունն է, որը որ հայտնաբերվում է անմիջապես վիրուսը, ոչ թե հակամարմինները իմունոգլոբուլին G կամ M։ Պարտադիր պետք է ունենանք PCR հետազոտություն, այսինքն այդ շրջանում է հաստատված դեպքը լինում վարակիչ։
Անհետաձգելի բուժօգնության քրեակատարողական բուժ հաստատություններում պետք է պարտադիր դա կլինի աշխատող, թե դա կլինի մեկուսացված անձ, պետք է պացիենտին անպայման հավաքել համաճարակաբանական վերհուշ։ Եթե դա աշխատող է, ում հետ է շփվել, իհարկե Հայաստանից բացակայելը դժվար է այս վերջի շրջանում, դժվար թե բացակայած լինեն, բայց իր շրջապատում հաստատված կամ կասկածելի դեպքեր եղել են, թե չէ մեկուսացված պացիենտի, մեկուսացված անձինք կամ հաստատված կորոնավիրուսային վարակով հիվանդներ։ Բոլոր աշխատողները գալիս են տանից, իրանց տանն էլ կարող է լինի վարակի օջախ, եւ պարտադիր այդ հարցումը ես կարծում եմ, որ քրեակատարողական բուժհաստատությունում պետք է կատարվի ամեն օր։ Պետք է մեկուսարանները ապահովել անհրաժեշտ միջոցներով, դիմակներով, ախտահանիչ նյութերով եւ այն անհետաձգելի բուժօգնություն ցույց տալու համար ջերմ իջեցնողներով, ֆիզլուծույթով, վիտամին C-ով, այն դեղորայքի պաշարով, որ անհրաժեշտ է մեկուսարանում պացիենտին բուժօգնություն ցուցաբերելու համար։ Պացիենտի կասկածելի կամ հաստատված եմ խոսում, որովհետև մենք յուրաքանչյուր կասկածելի դեպքը պետք է ընդունենք եւ մեկուսացնենք։ Պացիենտի հետ շփվելիս պարտադիր է կրել N95 կամ համարժեք կամ ավելի բարձր պաշտպանություն ունեցող դիմակ։ Պետք է օգտագործել աչքերի պաշտպանության միջոցներ, դիմակ կամ վահանակ, քանի որ կարող են տեղի ունենալ արտազատումներ, հազալուց կամ ֆրշտալուց, որ արտազատումները չթրջեն աչքերին։ Պետք է օգտագործել ձեռնոցներ, կրել համապատասխան արտահայտություն, դա կլինի կոմբինեզոն կամ մեկանգամյա օգտագործման խալաթ, զերծ ենք մնում ձեռնոցներով կամ ձեռքերով աչքերին քթին վերանին դիպչելուց եւ բնականաբար սահմանափակում են հաստատության մեջ պացիենտների տեղաշարժը եւ եթե անգամ կարիք կա մեկուսարանից պացիենտին դուրս բերել այլ տարածք, պացիենտը պարտադիր պետք է կրի դիմակ։ Սա մեր օդակաթիլային մեկուսացման ընթացակարգն է, ինչ պետք է անի մեկուսարան մտնելուց առաջ աշխատողը եւ ինչ պետք է անի մեկուսարանից դուրս գալուց հետո։ Ուրեմն սա ամենաթեթևն է, չնայած մենք մի փոքր ավելի խստացնում ենք այդ պայմանները հաշվի առնելով կորոնավիրուսային վարակի քիչ հետազոտված լինելը։ Ուրեմն սկզբից պետք է կատարենք, մենք մի քանի անգամ դրա մասին այսօր կխոսենք, ուղղակի ուզում եմ ձեր ուշադրությունը գրավեմ ձեռքերի ախտահանում, մինչև մտնելը մեկուսարան։ Ձեռքերի ախտահանում ալկոհոլ պարունակող նյութով, միանգամյա օգտագործման խալաթ կամ գոգնոցի կիրառում, բարձր պաշտպանություն ունեցող դիմակի կրում, ձեռնոցների կիրառում եւ հերթականությունը ինչ ենք անում դուրս գալուց հետո։ Ձեռնոցները հանում ենք, ձեռքերը մշակում ենք ալկոհոլ պարունակող նյութով։ Ստեղ մի փոքր ես փոփոխություն կանեի, որովհետև ձեռնոցները հանելուց հետո եւ յուրաքանչյուր քայլ անելուց հետո մենք պետք է մշակենք մեր ձեռքերը։ Եվ ամեն քայլից հետո մշակել ձեռքերը դա պարտադիր պայման է, որտեղ բուժ աշխատողները, որոնք օգտագործում են անհատական պաշտպանիչ միջոցներ, իրանք ավելի շուտ վարակվում են անհատական պաշտպանիչ միջոցները սխալ հանելու պատճառով։ Հիմա մանրամասն ուզում եմ անդրադառնամ անհատական պաշտպանիչ միջոցների կիրառմանը։ Առաջնահերթ, մինչև մեկուսարան մտնելը մենք պետք է կատարենք ձեռքերի հիգիենիկ մշակում, ինչ է դա նշանակում, կարող ենք ուղղակի հոսող ջրով լվանալ, հեղուկ օճառով, չորացնել, ոչ սովորական թղթե անձեռոցիկով։ Ոչ մի դեպքում սրբիչ օգտագործել չի կարելի, եթե դուք աշխատում եք կասկածելի կամ ընդհանրապես չի կարելի, ոչ մի
կանոնակարգով չի թույլատրվում օգտագործել սրբիչ։ Պետք է օգտագործել միանգամյա օգտագործման անձեռոցիկ։ Լվացինք ձեռքերը, չորացրեցինք ձեռքերը միանգամյա օգտագործման անձեռոցիկով, հետո պետք է հագնենք խալաթը։ Խալաթը կամ կոմբինեզոնը այն պարագաները, ինչը որ դուք ունեք հիմա ձեռքի տակ։ Հագնում եք անջրաթափանց վիրաբուժական խալաթ կամ կոմբինեզոն, իհարկե ցանկալի է ունենալ նույն ռազմերի, ոչ շատ մեծ, ոչ շատ փոքր, որ լիարժեք կարողանանք ծածկել մեր տակից կրող արտահայտությունը։ Եթե մենք հագնում ենք խալաթ, ապա կապիչները ամրացնում ենք պարանոցի եւ գոտկատերի հայտվածում այնպես, որ հետո հեշտ լինի քանդել, ներսի կապերը ոչ մի դեպքում չենք կապում ենք ավելի մոտիկ, հարմար այնպես, որ հեշտ լինի հետո հանելը։ Հետո հագնում ենք միանգամյա օգտագործման դիմակը, հագնում ենք այնպես, որ փակի կզակը եւ քթի վերևի հատվածը։ Եվ ամրացնում ենք վերևի ճկուն ձողը այնպես, որ չի փակվի քթի վերևի հատվածին։ Հետո կատարում ենք ֆիտ տեստավորում։ Ինչ է դա նշանակում։ Քաշում ենք օդը ներս։ Ես խոսում եմ լուրջ դիմակների մասին, N95 կամ ավելի բարձր պաշտպանություն ունեցող դիմակները։ Պետք է ռեզինները նենց ամրացնենք, որ հարմար լինի եւ աշխատանքի ընթացքում չխանգարի։ Մի ռեզինը պետք է նստի պարանոցին, մյուսը գլխի վերևի հատվածում։ Իդեպ ասեմ, որ սա եվրոպական պրոտոկոլ է, բայց իրանք չեն պաշտպանում իրանց մազերը։ Եթե դուք մտնում եք կասկածելի կամ հաստատված պացիենտի մոտ, պարտադիր պետք է նաեւ պաշտպանենք մեր գլուխը, մազերը, այսինքն կրենք միանգամյա օգտագործման կալպակ, ամբողջությամբ մազերը հավաքելով կալպակի տակ, հետո նոր հագնենք դիմակ։ Հաջորդ քայլը դիմակից հետո մենք պետք է հագնենք պաշտպանիչ ակնոց կամ վահան։ Ես ավելի կողմ եմ ձեր պարագայում, որ դուք կրեք վահան, որովհետև վահանը հանդիսանում է նաև եւս մեկ շերտ դիմակի արտաքին շերտը պաշտպանելու համար։ Կարող եք անգամ, եթե այս պահի դրությամբ չունեք լուրջ պաշտպանություն ունեցող դիմակ, կարող եք կրել եռաշերտ դիմակ, բայց վահանը նաև հանդիսանում է եւս մեկ բարիեր օդակաթիլային վարակի փոխանցելու համար։ Վերջում հագնում ենք ձեռնոցները այնպես, որ փակի խալաթի բաստակապերը։ Ձեռնոցը պետք է լինի համապատասխան ձեռքին, ոչ մեծ, ոչ փոքր, որտեղ փոքրի վնասը այն է, որ կարա պատռվի, իսկ մեծի վնասը, որ կարող է աշխատանքի ընթացքում դուրս թռչի։ Իդեպ այս թեմայով ուզում եմ մի փոքր իմ անձնական կարծիքն էլ ասեմ եւ փորձով կիսվեմ ձեր հետ, որ եթե դուք ոչ մի ինվազիվ, այսինքն մաշկի ամբողջականությունը չխախտող միջամտություն պետք է անեք, ասենք թե տակ մի հապ դեղորայք կամ կատարեք ջերմաչափում, այդ դեպքում անգամ կարելի է չկրել ձեռնոց, որովհետեւ անընդհատ եթե դուք ձեռքը ունենաք ձեռքի տակ սպիրտ պարունակող ախտահանիչ եւ անընդհատ ձեռքերը մշակեք սպիրտ պարունակող ախտահանիչով, իսկ ձեռնոցը փոխելու, հանելու եւ հագնելու ժամանակ չունեք, այդ դեպքում կարելի է անգամ մտնել առանց ձեռնոցի։ Իհարկե, եթե չեք կատարում որևէ մի ինվազիվ միջամտություն։ Եվ եւս մեկ անգամ ուզում եմ ասեմ, շատ ուշադրություն դարձնենք յուրաքանչյուր անհատական պաշտպանիչ միջոցների հանման եղանակին, որովհետեւ մեծ մասը բուժ անձնակազմի եւ մարդկանց վարակվում են անհատական պաշտպանիչ միջոցները սխալ հանելու պատճառով։ Առաջնահերթ մենք պետք է հանենք ձեռնոցը, որով մենք աշխատել ենք մեկուսացման եւ սկսում ենք հանվել մեկուսարանի դրան մոտ, այսինքն դեռ այդ պարագաները մենք սկսում ենք հանել այդ կեղտոտ ածված գոտիով։
Սկսում ենք հանել առաջնահերթ ձեռնոցները, ձեռքերը մշակում ենք ալկոհոլ պարունակող ախտահանիչով։ Հետո սկսում ենք հանել խալաթը։ Խալաթը հանում ենք այնպես, հնարավորինս չդիպչելով իր արտաքին մակերեսին, շուռ տալով դեպի ներս, փոքրացնելով գցում ենք վարակիչ թափոնի արկղի մեջ։ Եթե գոյություն ունի մեկուսարան, քրեակատարողական բուժ հաստատությունում, պացիենտների համար, ես չեմ ասում մեկուսարան այլ թեմաների համար, մենք այնտեղ պետք է ունենանք վարակիչ թափոնի արկղ, որտեղ կհավաքենք այդ մեր անհատական պաշտպանիչ միջոցները եւ այն պարագաները, որոնք շփվել են կասկածելի կամ հաստատված կորոնավիրուսով հաստատված պացիենտի հետ։ Շուռ ենք տալի այդ խալաթը դեպի ներս, գցում ենք վարակիչ թափոնի մեջ։ Նորից մշակում ենք ձեռքերը ալկոհոլ պարունակող որևէ մի ախտահանիչ։ Վերջում նոր դուրս գալով արդեն մաքուր գոտի, մենք կարող ենք հանել դիմակը։ Դիմակը հանում ենք այնպես, որ չդիպչենք իր արտաքին մակերեսին։ Հանում ենք քաշելով ռեզինները դեպի վեր եւ գցում ենք էլի վարակիչ թափոնի արկղի մեջ։ Իհարկե վերջում կատարում ենք ձեռքերի հիգիենայի միջոցառումներ։ Ամեն քայլից հետո շատ կարևոր է կատարել ձեռքերի հիգիենիկ մշակում ալկոհոլ պարունակող որևէ մի ախտահանիչով։ Հիմա կխոսեմ բոլոր ախտահանման աշխատանքների մասին։ Պատկերացրեք, որ փակ հաստատությունում, երբ որ հնարավոր չէ կատարել պատշաճ ջոթափոխություն, մենք կունենանք շատ լուրջ տարածում, եթե չկատարենք պատշաճ ախտահանում։ Ինչ է ախտահանումը։ Ախտահանումը դա միջոցառումների համալիր է շրջակա միջավայրում ախտածիններին կամ պայմանական ախտածինների ոչնչացնելու համար։ Ուրեմն երբ մենք հայտնաբերվում ենք փակ քրեակատարողական հաստատությունում կասկածվող դեպք եւ տեղափոխում ենք այլ վայր, այսինքն հիվանդանոցային տեղ, պետք է իր բնակության, մշտական բնակության վայրը պարտադիր ենթարկվի ախտահանման եւ չի կարելի օգտագործել, մինչեւ ախտահանման աշխատանքները պատշաճ չեն կատարվում։ Եվ ես ձեզ կասեմ կներեք, պետք է անպայման ախտահանման աշխատանքները կատարել փակ դռներով եւ եթե հնարավորություն կա կազմակերպել օդափոխություն։ Եթե կա օդափոխման համակարգ, ուրեմն պետք է միացրել օդափոխման համակարգը, բայց պարտադիր ախտահանման աշխատանքները կատարելուց հետո։ Եվ ես ուզում եմ անդրադառնամ ախտահանման տեսակներին, լինում են կանխարգելիչ, որոնք կիրառվում են ավելի բարվոք պայմաններում հիվանդությունների կանխարգելման նպատակով, կատարվում են արտահիվանդանոցային, հիվանդանոցային կազմակերպությունում ամեն օր առանց որևէ մի վարակիչ հիվանդության առկա լինելու, հա։ Եվ լինում է օջախային, որը իրականացվում է վարակիչ հիվանդության ժամանակ, լինում է ընթացիկ եւ եզրափակիչ, ընթացիկը կատարվում է այն պահից, երբ հայտնաբերվեց կասկածելի կամ հաստատված դեպք, մինչև այդ մեկուսարանից այդ պացիենտը դուրս է գալի։ Անընդհատ իրականացվում է ախտահանման աշխատանք, ախտահանվում է յուրաքանչյուր պարագա, որը շփում է ունեցել կասկածելի կամ հաստատված պացիենտի հետ։ Դա կլինի ջերմաչափ, դա կլինի մանրչափ, դա կլինի տուն-վչկա, ամեն պարագա, ամեն իր պետք է ենթարկվի անընդհատ ախտահանման։ Իսկ եզրափակիչ ախտահանումը կատարվում է արդեն վերջում, երբ պացիենտը արդեն դուրս է գալի մեկուսարանից, կատարվում է մեկ անգամ եւ կատարվում է հիմնովի,
ախտահանման մի քանի լուծույթ օգտագործելուց հետո եւ կատարելով հետո վերջում օդափոխություն։ Ախտահանման մեթոդները ես ուզում եմ անդրադառնամ խոնավ եւ աերոզոլային մեթոդին։ Խոնավը բոլորիս քաչ հայտնի դա դույլերով, շիտային, ջահային ցրումով կամ ընկղմելով լուծույթի մեջ։ Եվ աերոզոլայինը, որը հիմա մենք շատ ենք կիրառում, այդ հատուկ կվազար տիպի հեռացրող սարքերը, որոնք որ նաև օգտագործվում են ծառերի սրսկման համար, ախտահանիչ լուծույթը լցվում է այդ սարքի մեջ եւ հեռացրվում շատ բոլոր մակերեսների վրա դժվար հասանելի տեղերը։ Իհարկե այդ կաթիլները երկար օդում մնալ չեն կարողանում, իրանք նստում են մակերեսի վրա, թողում ենք էքսպոզիցիան այդ ախտահանիչ նյութի պահման ժամանակը, որ լռանա, հետո չորացնում ենք եւ կատարում ենք հնարավորինս օդափոխություն։ Ուրեմն ախտահանման որակը կախված է մանրէների գտնվելու միջավայրից, ախտահանիչի խտությունից, ազդեցության ջերմաստիճանից, ախտահանման եղանակից, մակերեսների վրա կիրառված ախտահանիչի քանակից եւ պահման ժամանակից։ Իդեպ ուզում եմ նշեմ, կորոնավիրուսային վարակի ժամանակ խորհուրդ է տրվում իրականացնել ախտահանման աշխատանքները նամանավանդ փակ չօդափոխվող տարածքներում շատ ավելի հաճախ եւ իրականացնել առողջապահության մեր Հայաստանի Հանրապետության առողջապահության կողմից հաստատված որևէ մի ախտահանիչով, որը ունի հակավիրուսային ազդեցության սպեկտր։ Եվ ես խնդրում եմ ախտահանիչը օգտագործելուց ժամանակ դուք լինելով արդեն պատասխանատու անձիկ պետք է ուշադրություն դարձնեք ախտահանիչի խտության եւ պահման ժամանակի վրա։ Այսինքն ինչ կոնցենտրացիայով, ինչ տոկոսով է պետք պատրաստել այդ ախտահանիչը եւ ինչքան պետք է պահել, որ հակավիրուսային ազդեցությունը տեղի ունենա։ Եթե դուք օգտագործում եք, չգիտեմ, թույլ է տրվում փակ թեակատարողական հաստատությունում օգտագործել քլոր պարունակող կամ էթանոլ պարունակող նյութեր, ուրեմն պետք է միշտ ապահոված լինեք այդ նյութերով, որպեսզի ախտահանման համար օգտագործվող ախտահանիչը չեզոքացնի առկա վիրուսները։ Եվ քրեակատարողական հաստատության ղեկավարությունը կարող է խորհրդակցել ախտահանիչ նյութեր արտադրողների հետ, այսինքն կամ այլ կազմակերպությունների հետ, որտեղից որ դուք ձեռք եք բերում ախտահանիչները, որ իմանաք արդյոք ինքը հակավիրուսային ազդեցություն, մասնավորապես կորոնավիրուսի վրա ազդում է թե ոչ։ Չեմ ուզում անդրադառնամ առանձնապես բժշկական թափոններին, այն ինչ շփվել է պացիենտի հետ, պետք է համարեք վարակիչ թափոն։ Հիմա ուզում եմ այդքան շատ խոսված ձեռքերի գիգիենայի մասին խոսեմ, մի փոքր մանրամասնեմ, որ մեր անձնակազմի, հիմա ոչ միայն բուժ անձնակազմի, այլ նաև սպասարկող կամ վերահսկող անձնակազմի ձեռքերը համարվում են բժշկական միջամտություններով պայմանավորված վարակների փոխանցման հիմնական գործոններից մեկը։ Ինչ է դա նշանակում, որ կեղտոտ ձեռքը հպվելով մաքուր ձեռքին կարող է հանգիստ փոխանցել վարակը։ Եթե այն ներքևի հատվածում տեսնում եք առողջապահության համաշխարհային կազմակերպության մի նկար, որը ցույց է տալի, որ բուժ պերսոնալը կամ պերսոնալը պացիենտի հետ աշխատելուց, եթե ամեն քայլից հետո ձեռքերը չմշակի, ապա ինքը կարա օրինակ միզային վարակը տարածի, ստեղ միզային կաթետր ա դրած, եթե ձեռքով հպվեց միզային կաթետրի մաչիպրիոմնիկը դատարկեց, հետո գնաց սիստեմային կպավ, բնականաբար մենք հետո կունենանք արյան հունի վարակ։ Դա շատ կարևոր գործոն է, որ մենք անընդհատ պետք է ուշադրություն դարձնենք մեր ձեռքերին, մեր իսկ ձեռքերը պատշաճ ախտահանելու եւ պատշաճ պահելու համար կարևոր պայման գոյություն ունի, որ եղունգները, եթե կանայք են, լինեն ոչ լաքապահ, որտեղ լակը երկար մնալու դեպքում կարող է ստեղծել
ճայքեր, ոչ շիլակ, ոչ ագրիլ, ոչ մի բան չի թույլատրվում։ Եվ եթե կա հնարավորություն հաճախակի լվացվելու, ասեմ, որ ձեռքերի լվացումը հեղուկ օճառով 30 վայրկյանի տևողությամբ հոսող ջրի տակ ողողումով համարվում է բավարար։ Եվ այդ դեպքերում արդեն սպիրտ պարունակող անտիսեպտիկ կարիք չի պահանջվում։ Սա ձեռքերի մշակման տեխնիկան է, որին ես առավել մանրամասն հետո ինքս էլ անձամբ ցույց կտամ, բայց այս ձեր բոլոր լվացարանների մոտ, նամանավանդ մեկուսարաններում, որտեղ դուք կպահեք կասկածելի կամ հաստատված դեպք, ցանկալյալ լվացարանների մոտ այս ընթացակարգը լինի կախված։ Պարտադիր մենք ձեռքերը լվանալուց կամ ալկոհոլ պարունակող որևէ մի ախտահանիչով մշակելուց պետք է կատարենք բոլոր շարժումները ու չբաց թողենք ձեռքի ոչ մի հատված, որ կարող է լինել չմշակված։ Այս էլ մի ցանց, որը որ կատարվել է այս եղունգներով տիկնոջ մատերից, հետազոտվել է մանրէաբանական հետազոտության արդյունքում ունեցել ենք մոտ մի 7-8 մալեի աճ, որը անջատվել է եղունգների տակից և կողքից։ Դրա համար անընդհատ մենք խոսում ենք ձեռքերի գիգիենայի ճիշտ պահելու մասին։ Սա ուղղակի մի հիվանդասենյակ է և կանաչ խաչերում նշված են այն տեղերը, որտեղ որ անընդհատ բուժաշխատողը ձեռքով կպչում է և մակերեսների ախտահանման ժամանակ, այսինքն անընդհատ բուժաշխատողի կամ աշխատողի մոտ ցանկալի է գրպանում կամ շատ հասանելի ունենա նաև ձեռքերի ալկոհոլ պարունակող որևէ մի ախտահանիչ։ Ինչը վերաբերվում է ալկոհոլ պարունակող ախտահանիչներին, ուզում եմ ձեր ուշադրությունը դարձնել։ Այն ալկոգելը, որը որ դուք կիրառելու եք ձեր հաստատությունում, խնդրում եմ ուշադրություն դարձնեք սպիրտի տոկոսի վրա։ Ոչ մի դեպքում 96% սպիրտը չի ախտահանում։ Ախտահանում է, եթե պարունակում է էթիլ սպիրտ 70-ից 75 անգամ մինչև 80%, իսկ եթե իզոպրոպիլ սպիրտ է պարունակում ախտահանիչը, ապա պետք է ուշադրություն դարձնեք 60-ից 65% իզոպրոպիլ սպիրտի առկայություն պետք է լինի այդ ձեռքի ախտահանիչում։ Սա մի նկար, որը որ մենք սիմվոլիկ սենց մի ձեռքի շարժումով, եթե կատարենք բոլոր մեր պայմանները, այսինքն մշակենք ձեռքերը, լինենք ուշադիր, մեր անձնակազմի և մեր մեկուսացված անձանց վերաբերյալ մի ձեռքի շարժումով վիրուսը շպրտենք մեր երկրից, մեր Հայաստանից և ապրենք առողջ։ Հիմա ես ուզում եմ անդրադառնամ նաև մեր վիդեոյին, հիմա աշխատողը կմոտենա և կփոխի, ուզում եմ նայեք բուժհաստատությունում ոնց են կիրառում անհատական պաշտպանիչ միջոցները և ոնց են ճիշտ հանում անհատական պաշտպանիչ միջոցները։ Նայենք վիդեոն։ Որ մասնագիտ չեն ես շատ Հարգելի մասնակիցներ, այս պահին տեսահոլովակներ կնայենք մի րոպեից, խնդրում եմ դուրս չգալ, որպեսզի հետո արդեն ձեր հարցերը և պատասխանները հնչեն։
Ձենը հանել եք։ Հիմա ուզում եմ ձեր ուշադրությունը սևեռեմ այս բուժ աշխատողների հագնվելու ընթացակարգին, անհատական պաշտպանիչ միջոցների կիրառելու ընթացակարգին, սա Արմենն է եւ Անահիտը, Արմենը պետք է օգնի, որ Անահիտը հագնի անհատական պաշտպանիչ։ Այս հարմարություն բաները մտնում իրար Դա պաշտպանիչ միջոցների հավաքածու է, որը որ կիրառվում է մինչև մեկուսարան մտնելու համար։ Մինչև մեկուսարան մտնելը, եթե դուք երկար եք մնալու եւ ինչ-որ բուժօգնություն պետքա ցուցաբերեք պացիենտին, պետքա համոզվեք, որ դուք ծարավ չեք, եթե ցանկություն ունեք գնալու զուգարան, ապա գնացեք զուգարան։ Պետքա կատարել պարտադիր ձեռքերի ախտահանում որևէ մի ախտահանիչով, ձեռքերի սպիրտ պարունակող ախտահանիչով եւ ցենք արդեն հագնվել։ Նայեք ոնց է մշակում ձեռքերը։ Մատերիալը շատ կարևոր է, որովհետեւ այնտեղ կարող են հավաքված լինել տարբեր մարեներ եւ վիրուսներ։ Հիմա պետք է հագնենք խալաթը։ Արմենը օգնում է, բայց ես կարծում եմ ինքնուրույն էլ կարելի է հագնվել։ Նայեք, որ պարանոցի շրջանում ամրացվում է եւ հաջորդ կապիչը գոտկատեղի հատվածում է կատարվում։ Կարող եք, եթե կապիչները երկար են, բերեք անգամ առջևից կապեք։ Եթե կրում եք օպտիկական ակնոց, ապա հանում եք մինչև դիմակ հագնելը։ Հետո օգտագործում եք, իհարկե, եթե մտնում եք կասկածելի կամ հաստատված դեպքի մեկուսարան, ապա հագնում եք լուրջ դիմակ։ N95 կամ FFP3 եւ ավելի բարձր պաշտպանություն ունեցող դիմակ։ Պետք է դիմակը հագնելուց անմիջապես կատարել, ամրացնել եւ կատարել ֆիտ տեստավորում։ Եթե ձեր դիմակը ֆիտ տեստավորված չի, այսինքն դուք ունեք օդի արտահոսք, նայեք ոնց է հագնում դիմակը։ Կապիչները մեկը պարանոցին, մեկը փակում է կզակը, ամրացնում է քթի վերևի հատվածում, ճկուն ձողով։ Քիփ հպում է դեմքի այտերին։ Ինքը ստեղ չի հագել գլխարկ, էսա Մեծ Բրիտանիայի ընթացակարգն է, բայց ես համարում եմ, որ մենք պետք է հագնենք դիմակ, որտեղ իրանք ունեն հնարավորություն ամեն մեկուսարանից դուրս գալուց հետո ցնցուղ են ընդունում։ Ինքը կատարեց ֆիտ տեստավորում, քչեց դուրս եւ արտահոսք տեղի չի ունեցել, ինքը պինդ ամուր հպված է իր դեմքին։ Եթե դիմակը պինդ ամուր հպված չի, ուրեմն մեկուսարանում աշխատելը որոշակի վտանգներ է իր մեջ ներառում։ Դիմակից հետո, եթե կրում եք օպտիկական հագնոց, ապա հագնում եք օպտիկական հագնոցը, եթե չէ, ուրեմն հագնում եք աչքերի պաշտպանության միջոց կամ վահան, կամ ակնոց պաշտպանիչ։ Ես ինքս կողմ եմ վահանին, որովհետև էլ եմ ասում, կարող եմ մենք չունենանք բարձր պաշտպանություն ունեցող դիմակ, վահանը հանդիսանում է ևս մեկ շերտ արտաքին մակերեսը դիմակի պաշտպանելու համար։ Վահանը օգտագործելուց հետո ի դեպ ասեմ, որ կարող եք մշակել 70% սպիրտ պարունակող լուծույթով։ Հետո հագնում ենք ձեռնոցը, այնպես, որ փակի խալաթի բազկակապերը, բայց եւս մեկ անգամ կրկնեմ, եթե 1 րոպեով եք մտնելու սենյակ եւ ոչ մի ինվազիվ միջամտություն չեք անելու,
ապա ձեռնոցը կարող եք անգամ չհագնել եւ անընդհատ կատարել ձեռքերի հիգիենիկ մշակում որևէ մի ալկոհոլ պարունակող հաղթահանիչով։ Ստուգում Արմենը, արդյոք ինքը ճիշտ է հագնված եւ արդեն Անահիտը պետք է մտնի մեկուսարան։ Հիմա ձեր ուշադրությունը ուզում եմ դարձնեմ այն հանգամանքին, ինքը արդեն մտնում է մեկուսարան, ինչքան կարևոր է անհատական պաշտպանիչ միջոցների հանելու ընթացակարգը։ Հարցեր չկա։ Հիմա ավարտենք ու հարցերի պատասխանենք։ Հարգելի մասնակիցներ, մինչև հաջորդ տեսահոլովակը գտնեմ, կուզենայի ձեզ հիշեցնել, որ էկրանի ներքևի հատվածում chat կոճակում կարող եք ձեր հարցերը գրել, որը որ երբ որ արդեն տեսահոլովակը ավարտենք դիտելը կքննարկենք, մինչև այդ կամ եթե հարցեր կունենաք, ձեր մոտ նշում կատարեք եւ հետագայում կկարողանաք միկրոֆոնները միացնել եւ ձեր բոլոր հարցերը տալ։ Այս պահին մենք գնայինք եւս մեկ տեսահոլովակ եւ կշարունակենք հարց ու պատասխան։ Այս էլ անհատական պաշտպանիչ միջոցների հանելու ընթացակարգը նորից կրկնեմ, որ հանումը անհատական պաշտպանիչ միջոցների մասամբ հանվելը մենք սկսում ենք դեռ վարակիչ գոտում։ Երբ որ ես խոսեցի, որ դուք պետք է ունենաք արտակարգ իրավիճակների պլան, այսինքն մեկուսացման պլան, հա, այդ ռազմավարություն պետք է մշակի յուրաքանչյուր հաստատություն, պետք է հաշվի առնվել, որ պետք է մեր գոտիները բաժանենք մաքուր եւ կեղտոտի։ Ինքը դեռ գտնվում է կեղտոտ գոտում եւ արդեն սկսում է հանվել։ Առաջի հերթին մենք պետք է պահենք քայլերի հաջորդականությունը եւ անընդհատ յուրաքանչյուր քայլից հետո ձեռքերը պետք է նայեք ոնց է հանում ձեռնոցը, չդիպչելով արտաքին մակերեսից, ներս շրջելով դեպի ներս եւ քցում վարակիչ թափոնի արկղի մեջ, հետո մշակում ձեռքերով ալկոհոլ պարունակող որևէ մի ախտահանիչով։ Ընթացակարգին ուշադիր հետևեք։ Հետո հանում ենք վիրաբուժական հանդերձանքը, պետք է հանել այնպես, հնարավորինս չդիպչելով արտաքին մակերեսին, դեպի ներս տալելով, փոքրացնելով, մենք ցում ենք այդ խալաթը վարակիչ թափոնի արկղի մեջ, բայց դեռ գտնվում ենք վահանով, դիմակով, խալաթը հանելուց հետո նույնպես ձեռքերը պետք է մշակենք ալկոհոլ պարունակող ախտահանիչով։ Հետո հանում ենք աչքերի պաշտպանության դիմակը, կամ վահանը, կամ ակնոցը, կանգնում ենք ուղիղ, չենք թեքվում առաջ, հանում ենք այնպես, իրանք իհարկե այս վահանը օգտագործում են մեկ անգամ, մենք կօգտագործենք իրան բազմակի անգամ, կարող եք վերցնել եւ գցել մի տարայի մեջ, կամ ընկղման եղանակով որևէ մի ախտահանիչով, կամ թեկուզ 70% սպիրտի շարիկով, թանձիֆե խծուծով կարող եք ախտահանել։ Դուրս է եկել դեռ միջանկյալ գոտի, ձեռքերը մշակեց ալկոհոլ պարունակող ախտահանիչով, դուրս է գալի վարակիչ գոտուց, իրան օգնում են հանի ակնոցը, դե ինքներդ կարող եք, եթե ձեռքերը պատշաճ մշակած են, կարող եք ինքներդ ձեր օպտիկական ակնոցը հանեք, հանում եք դիմակը այնպես, քաշելով ռետինե կապիչներից եւ գցում վարակիչ թափոնի արկղի մեջ։
դուրս եք գալի լիարժեք մաքուր գոտի եւ կատարում եք ձեռքերի հիգիենիկ մշակում, այսինքն լվացվում եք հոսող ջրով, հեղուկ օճառով, խնդրում եմ նայեք ոնց է լվացվում, որտեղ այս ընթացակարգը մատերի արանքով, բութ մատը ուշադրություն դարձնելով, եղունգների հատվածը չորանում է միանգամյա օգտագործման ախտահանիչով, սրբիչով։ Եվ հիմա երևի մենք անդրադառնանք մեր հարցերին։ Այս պայն անցնում ենք հարց-պատասխանին, հարց-պատասխանի համար ձեր էկրանի ներքևի հատվածում կան միկրոֆոններ։ Այդ միկրոֆոնները այս պայն եթե նկատեք, իրենց վրա գիծ է քաշված կարմիր գույնով, դա նշանակում է, որ մենք ձեզ չենք կարող լսել։ Բայց որպեսզի ձեզ լսենք, ձեր հարցը լսենք եւ եթե քննարկումներ ունեք, կազմակերպենք այդ քննարկումները, կխնդրեի մասնակիցներ, ովքեր հարց ունեն, էկրանի ներքևի հատվածը սեղմեն այդ միկրոֆոնի կոճակի վրա եւ իրենց հարցը տան։ Եթե ավարտեք ձեր հարցը, կխնդրեի, որպեսզի նորից սեղմեն, որպեսզի անջատվի եւ միմյանց աղմուկը չխանգարի։ Եթե կուզենաք ձեր հարցը գրելու տարբերակով մեզ տալ, ապա խնդրում եմ chat հատվածում ամենասկզբի ներքևի հատվածում, եթե համակարգչով եք միացել, եթե iPad-ով կամ հեռախոսով եք միացել, էկրանի աջ հատվածում 3 կետ կա, подробнее կոճակ։ Այդ իրա վրա սեղմեք, գտեք chat կոճակը եւ կարող եք գրել ձեր հարցը, մենք բարձրացնենք կարդանք եւ կպատասխանենք։ Խնդրում եմ, հարգելի մասնակիցներ, արդեն կարող եք ձեր հարցերը տալ։ Նաև մինչև հարցերը կմտածեք, Տիկին Հովհաննիսյանը այսօր մեզ հետ է, Տիկին Հովհաննիսյան, եթե ունեք որևէ խոսք, որ կուզենայիք ավելացնեք վերջում, ապա խնդրում եմ ավելացրեք, մինչև մարդիկ հարցերը կմտածեն արդեն։ Շատ լավ, նախ շատ շնորհակալություն եմ հայտնում Առողջ ապահովության ազգային ինստիտուտին դասընթացը կազմակերպելու հարցում օժանդակելու համար, ու քանի որ դասընթացին մասնակցում են քրեակատարողական հիմնարկի աշխատողները եւ բուժանձնակազմից ներկայացուցիչներ կան, ու նաեւ մեր խնդրանքով միացել են նաեւ պրոբացիայի ծառայությունից ներկայացուցիչներ, ուղղակի ինձ հետաքրքրում է, եթե օրինակ քրեակատարողական հիմնարկների աշխատողներն են եւ որպես այդպիսին չեն շփվում հիվանդ պացիենտների հետ, այլ ազատազրկված անձանց հետ եւ որպես այդպիսին հատուկ ցուցում չկա, որպեսզի իրենք կրեն օրինակ արտահագուստ, սովորական առօրյա աշխատանքային շփման ընթացքում ենթադրում է, որ միայն դիմակ եւ ձեռնոցը բավարար է եւ այսինքն այս դեպքում եթե աշխատողներն են եւ որպես այդպիսին հիվանդասենյակ չեն մտնում, առողջապահական այդ կանոնները պահպանելու տեսանկյունից ինչ հիմնական ցուցումներ կամ խորհուրդներ կարող ենք տալ։ Շնորհակալություն հարցի համար, եթե իրանք չեն մտնում հիվանդասենյակ, ուրեմն կարող են, գիտեք ինչ, օրինակ շատ դեպքերում ձեռնոցը կարող եւս մի վարակման գործիք հանդիսանա, որովհետեւ մենք բոլորս գիտենք, որ ձեռնոցը մշակման ենթակա չէ, ձեռնոցը ախտահանել անարդյունավետ է, ավելի լավ է մենք աշխատենք սովորական ձեռքով, ձեռնոցով չպաշտպանված։ Քան կրենք ձեռնոց ու այդ մի ձեռնոցով եւ հեռախոսազանգի պատասխանենք, հպվենք էկրանի եւ տարբեր մակերեսներին, մենք դրանով չենք պաշտպանվում։ Ոչ էլ վարակը տարածելու գործում է արդյունք լինում։ Դրա համար ցանկալի է, որ ձեռնոցը կրվի միայն մի անգամ, եթե ինչ-որ մի տեղ է մտնում, ասենք թե ինչ-որ կեղտոտ բան պետք է ձեռք տա, անի ձեռնոցով, հետո ձեռնոցը ճիշտ անի թափի, ձեռքերը մշակի ալկոհոլ պարունակող որևէ մինյութով։ Բայց ես իմ անձնական որպես հոսպիտալային համաճարակաբան ուզում եմ կիսվել իմ փորձով, որտեղ փետրվարի վերջից ես առնչվում եմ անդադար կորոնավիրուսի վարակված պացիենտների եւ բուժաշխատողների հետ։ Ուզում եմ ձեր հետ կիսվեմ, որ վարակը գալիս է շատ անսպասելի։ Բացարձակ առանց ախտանշանների, տարբեր պացիենտներ, վրաերթ, սովորական, նույն ձեր աշխատողները, կներեք, որ ասում են բուժաշխատողներ, ձեր աշխատողները, որոնք որ դուրս են գալիս, սփվում են արտաքին աշխարհի հետ,
Անսպասելի մի տեղից մի բան դուրս է գալի։ Դրա համար ցանկալի է, որ իրանք ուշադրություն դարձնեն իրենց եւ իրենց շրջապատի առողջական վիճակի վրա։ Իսկ եթե վարակը մնացավ փակ հաստատություն, իր դեմը առնելը շատ դժվար կլինի, ասեմ դաժե անհնար, որտեղ շղթան այնպես կզարգանա, որ հետո դա կանգնեցնել բավականին բարդ կլինի։ Հիմա կրել անհատական պաշտպանիչ միջոց պետք է կրի այն անձը, ով որ աշխատում է մեկուսացված կասկածելի դեպքի հետ։ Երևի ձեր հսկողության տակ գտնվող անձինքեր, ես գիտեմ սահմանափակվում է իրենց տեսակցությունները հարազատների հետ եւ ինչ ձև են իրականացվում այդ հաստատությունները, այդ հանդիպումները, արդյոք պաշտպանված են մարդիկ։ Տեսակցությունները դադարեցված են, տեսակցություններ հիմա չեն կազմակերպվում։ Հիմա միակ արտաքին աշխարհի հետ շփումը այդ հաստատությունների, դա ձեր աշխատակազմն է։ Եվ մենք ոչ մեկը չենք կարա իմանանք, թե որտեղից կգա վարակը ու կմտնի փակ հաստատություն։ Իհարկե, բոլոր աշխատողները պատշաճ, քիթը եւ կզակը փակած պետք է աշխատեն պացիենտների հետ։ Եթե ես ասեմ բոլոր աշխատողներին տեստավորեք, դա անիմաստ գործընթաց է, եթե չկա ախտանիշ։ Որովհետեւ այսօր կարող է գա բացասական, վաղը կարա լինի դրական, որտեղ վիրուսը կարող է այսօր չլինի, վաղը կարող է լինի։ Ուղղակի խիստ հսկողություն անձնակազմի հանդեպ, խիստ ուշադրություն յուրաքանչյուր ախտանիշին, որը նշում է ձեր աշխատողը։ Նաև մենք հարց ունենք գրած, երևի թե Հիմա արդեն կանցնենք հարցերին, եթե հարցին պատասխան ստացանք, հաջորդ հարցը արդեն իսկ վարակագիր մարդը, ով չունի խիստ սիմպտոմներ, կարող ենք դիմել ստոմատոլոգի։ Ոչ, մինչև չունենա իր մեկուսացման ավարտը։ Արդեն իսկ վարակագիր մարդը, ով չունի խիստ սիմպտոմներ, ինքը դեռ արտադրում է վիրուս։ Եվ ինքը գտնվում է պարետատան հսկողության ներքո եւ այցեր տարբեր տեղեր արգելված են։ Շնորհակալություն եմ հայտնում հարցը պատասխանելու համար, հարգելի մասնակիցներ։ Ես էլ եմ շնորհակալ, ոչ մի դեպքում չի կարելի։ Հարգելի մասնակիցները, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ձեր էկրանի ներքևի հատվածում կա միկրոֆոնի կոճակ։ Եթե ունեք հարցեր, կարող եք միացնել այդ կոճակը եւ ձեր հարցը անմիջական տալ դասախոսին։ Եթե ուզում եք ձեր հարցը գրելու տարբերակով մեզ տալ, ապա ձեր կա chat կոճակը, որը որ կարող եք բացել, գրել ձեր հարցը եւ մենք կարդանք ու կպատասխանենք։ Ես ճիշտ ասած ունեի հարց նախ ներկայանամ, որ պրոբացիայի ծառայությունից եմ Աբովյան քաղաքից, Կոտայքի մարզային մարմինն եմ ներկայացնում։ Խոսեցիք արտահագուստի մասին, բայց կոշիկների պաշտպանության մասով բան չասվեց, ինչ եք կարծում, արդյոք շփոթ պաշտպանել։ Մշակվող, աղքահանվող կտորից, այսինքն ոչ մի բան չներծծող։ Պետք է լինի փակ, հնարավորինս փակ, որ տակի նասկիներն էլ չթրջվի ախտահանման ժամանակ։ Ես ցանկալի է ինչ-որ մուտքի մոտ ունենալ քլոր պարունակող որևէ մի ախտահանիչով թրջած շոր, որ դրսից այդ վարակը ներս չբերել։ Եվ այդպես ուղղակի ախտահանել ոտքերը այդ քլոր պարունակող շորի վրա եւ կոշիկները պետք է լինեն պարտադիր փակ եւ մշակվող։ Շնորհակալ եմ եւ եւս մեկ Վախիլ կապնել, ես էդ էլ չեմ բացառում, վախիլը, որը կփակի ամբողջությամբ ոտնաթաթը։ Եվ եւս մեկ հարց, եթե անձը ինքը վարակագիր է համարվում, բայց ոչ մի սիմպտոմներ չունի, արդյոք որ ասվում է 14 օր, այսինքն 14 օր հետո իր օրգանիզմից ամբողջությամբ դուրս է գալիս արդյոք այդ վիրուսը, ինքը այլևս չի դառնում վարակագիր։ Մարդիկ Մանրամասնեք այդ պահով։ Այո։ Ես անձամբ ունեմ իմ մոտ շրջապատում մարդիկ, որոնք որ պարտած են եղել եւ ախտանիշով եւ անախտանիշ,
Մինչև 28 օր եղել է վիրուսը արկա։ Հասկանում։ Այսինքն 14 օրն է միանշանակ չէ։ Հիմա նայեք, մարդկանց տրամադրվում է բուլտեն 14 օրով, հետո անգամ չեն պահանջում տեստավորում։ Առաջ, օրինակ մի քանի օր առաջ, եթե մարդը դուրս է գալի մեկուսացման վայրից, այսինքն մեկուսացնում ենք դրական դեպքերը, եթե անախտանիշ էին, եւ հոսպիտալացնում էին, եթե կային կլինիկական ախտանշաններ։ Այդ պացիենտները, անախտանիշ եւ ախտանիշ ունեցողները 14 օր ունենում էին բյուլետեն բուժ հաստատությունից կամ մեկուսացման վայրից։ Հետո իրանք գնում էին իրանք տարածքի կենտրոն եւ եւս 14 օր գումարվում էր։ Այսինքն ես կարծում եմ, որ մարդը պետք է մնա մեկուսացման մեջ վարակից հետո մոտ 28 օր։ Եթե կա հնարավորություն 14-րդ, 15-րդ օրը կրկին տեստավորելու, ապա տեստավորեք նոր, ասենք, ձեր քայլերը արդեն ըստ դրա կորոշեք։ Շնորհակալ եմ, եւ եթե թույլ կտաք, մի հարց էլ է շատ հետաքրքրում, օրինակ մարդը վարակակիր է, բայց ինքը տեստ է անում 1-2 անգամ, բացասական է ցույց տալիս, նոր երրորդից դրական է ցույց տալիս, այսինքն դա տեստի սխալմունքն է, թե բժշկական սխալմունքն է, որն է պատճառը, որ այդպեսի դեպքեր լինում, որտեղ իմ շրջապատում այդպես կան, դրա համար եմ հարցնում։ Ես անձամբ խոսել եմ Սուրյանայի հետ, այդ համակարգողն է այս պայմաններում։ Խոսել եմ իմ փորձի աշխատանքի ընթացքում ունեցել նման դեպքեր եւ իմ շրջապատում եւ բուժհաստատությունում դրա պատասխանը չկա։ Կարող է լինի վիրուսնի նագրուսկա։ Այդ պահին նմուշարման պահին ունի վիրուսնի նագրուսկա։ Կարող է այդ պահին չի եղել վիրուսը։ Ես անձամբ ունեցել եմ դեպք, որը եղել է առաջինը դրական, հաջորդ օրը եւ այն մյուս օրը կլինիկա չի եղել եւ եղել է շատ անհասկանալի, եղել է երկու բացասական։ Էդ էլ չեմ կարող բացատրել, որովհետեւ PCR ապարատը միգուցե ինչ-որ զգալուն է եղել այդ պահին կամ վիրուսը, չգիտեմ ոնց է հայտնաբերվել։ Այդ հարցին ստույգ պատասխան ես չեմ կարող տալ, ինքս եմ առնչվում օրեկան նման խնդիրների հետ։ Շատ բարի, շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի ունենք հարցեր։ Եթե ունենք էկրանի ներքևի ձախ հատվածում, մենք ունենք միկրոֆոնի կոճակ, կարող եք իրար վրա սեղմել, որից հետո կարող եք արածել ձեր հարցը եւ մենք կլսենք։ Հա, ու նաև մի հարց էր հետաքրքրում, սովորաբար երբ որ մենք ասում ենք թեկուզ օրինակ քրեակատարողական հիմնարկների աշխատողները, եթե արդեն կրում են դիմակ, 1.5 մետր հեռավորություն պահպանելը կարևոր է, ուղղակի ասենք կուզենայի իմանայի դրա կանխարգելիչ նշանակությունը, այսինքն եթե օրինակ կա դիմակ, արդյոք պարտադիր է 1.5 մետր հեռավորությունը պահել, կամ եթե դիմակ չկա այդ դեպքում, ասենք կոնկրետ այդ 1.5 մետրի նշանակությունը ու այդ հեռավորության նպաստելը, որպեսզի վիրուսը չփոխանցվի, ուղղակի այս հարցն էր հետաքրքիր։ Ասեմ, որ վիրուսը բավականին ծանր է եւ ինքը երկար չի մնում, դες երկար չի թռչում։ Ինքը կամ մնում է օդում, մի քիչ ժամանակ, նայած բաց տարածքա, որոշակի ժամանակ, մի 15-20 րոպե, տարբեր ինֆորմացիա կա։ Ինքը կարա մնա օդում։ Եվ ինքը ծանր է, ինքը անմիջապես նաև կարող է նստել մակերեսի վրա։ Ոչ չդիպչի վիրուսը խոսելուց, հազալուց եւ այլն։ Հա, եթե երկուսից էլ ճիշտ կրեք, ձեր դիմացինը եւ դուք դիմակը ճիշտ կրեք, միանշանակ նման վտանգը չկա։ Բայց միևնույն է, 2 մետր հեռավորությունը ամենաբարենպաստ հեռավորությունն է վիրուսը չփոխանցելու համար։ Այս պահին ես ինքս անձամբ օրը 100-1000 անգամ մարդկանց ուշացնում եմ փակ տարածքում, ես աշխատում հաստատությունում, մարդիկ գալիս են զորակոչակալի, չգիտեմ, հիվանդներ են, հարազատներ են եւ այլն։ Այս ձևով դիմակը կրելով, այս ձևով իրանք համարում են, որ իրանք դիմակ են կրում։
մասամբ եւ վերաննաբաց եւ քիթնաբաց։ Ես ասում եմ ձեր ապահովության համար ճիշտ կրեք դիմակը։ Դրա համար էլ այս 1.5 մետր հեռավորությունը 1.5 պահպանելը ճիշտ է։ Հարգելի մասնակիցներ, ունենք այլ հարցեր։ Աննա ջան, մասնակիցներից մեկը հարց էր գրել։ Հա, մենք կարդում ենք չաթին ու ուղղակի ուզում եմ ասել կան մասնակիցներ, ովքեր ուզում են հարցեր տալ, եթե չկա այս պահին, մենք չաթի հարցը կկարդանք։ Ինչ է նշանակում լաբորատոր տեստի արդյունքում միանշանակ չէ, մենք այդ հարցին Ինչ է նշանակում լաբորատոր տեստի արդյունքում։ Եթե դուք կլինիկորեն տեսնում եք, որ ինքը ունի տիպիկ ախտանշաններ, կորոնավիրուսային վարակի տիպիկ ախտանշանները որոնք են։ Սուր շնչական վարակի ինչ-որ ախտանշաններ, հա? Սուր շնչական վարակը հարբող, կոկորդի ցավ, համի հոտի զգացողության կորուս, կարա լինի աղիքային սիմպտոմատիկա փսխում լոց, կարա լինի մկանային արտահայտված ցավ, կարա լինի, եթե կլինիկան տեստի հետ չի համապատասխանում, այդ կոչվում է միանշանակ չէ։ Այ մեր Աբովյանի քրեակատարողը չէ, Աբովյանի պրոբացիայի կենտրոնից ինձ այդ հարցը տվեցին, որ լինում է, որ սոտիկի երկու տեստը գալիս է բացասական, բայց մարդը հիվանդ է։ Այդ նշանակում է, որ տեստը միանշանակ չէ։ Իսկ մենք մեր աշխատանքի ընթացքում շատ ենք հանդիպել նման երևույթների։ Եթե կլինիկա կա, եթե դուք ինչ-որ մի բան ձեզ անհանգստացնում է, կգնեք տեստը 1-2 անց նորից կգնեք։ Հարգելի գործընկերներ, հարցեր ունենք արդյոք Աբովյանի քրեակատարողականից միացած եք, ձեր միքրոֆոնը հարց ունեք, դուք այո։ Չէ, երևի հասկանալի է, շնորհակալություն ենք հայտնում։ Ես էլ եմ Ուղղակի մի քիչ շատ դժվար է այդ նաև այդ հեռավորությունը պահել, որտեղ խցում այդ հեռավորությունը, չնայած փորձում ենք պահել այդ հեռավորությունը դիմակներով, բայց ամեն դեպքում դժվար է։ անդամ իրան դիմակով խցում։ Չէ, խցուց մենք ընդհանրապես փորձում ենք չմտնել, եթե մենք խցի դուռը բացում ենք, այդ հեռավորությունը պահում ենք։ Սենյակում էլ փորձում ենք այդ հեռավորությունը պահել։ Եվ ձեզ մի բան ասել, քրեակատարողական հաստատությունում ես կարծում եմ աշխատողները իրար հետ պետք եւ այդ հեռավորությունը պահել։ Անձամբ էլ իսվում եմ իմ գործով, ես ունեցել եմ բուժաշխատողների վարակման իրարից։ Մարդիկ ուզում են ընդհանուր մի սենյակում, իրար շատ մոտիկ թուլանում են ընկում կամ հաց են ուտում իրար հետ եւ այդ ժամանակները ունենում հա, ասեք թե մի լաբորատորիա, որտեղ ողջ անձնակազմը վարակվեց։ Ինչ է իրար հետ իրանք առավոտյան սուրճ էին ընկում, չպահպանելով այդ հեռավորությունը։ Ուշադրություն դարձրեք այդ ձեր սպասարկող անձնակազմի եւ սնվելու ընթացակարգին եւ առավոտյան այդ սուրճ խմել եւ այլն։ Անգամ իրար հետ ուզում են մարդիկ շփվել, սոտիկի թող շփվեն հեռավորության վրա։ Սենյակներում էլ ենք դիմակով, մենք դիմակով։ Բայց չեք կարա երևի դիմակում խմեք, ոչ էլ ասենք թե իրար հետ հաց ուտել։ Դժվար կլինի դոկտոր։ Լավ, շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Ու նաև այդ հետաքրքրում էր տարածքը, այդ մակերևույթները, հա, ախտահանելու հետ կապված, այսինքն այն դեպքում, երբ որ օրինակ հիմնարկների աշխատողներն են, որպես այդպիսի հիվանդասենյակներ չեն մտնում, պացիենտի հետ չեն մտնում, բայց ենթադրում եմ, որ այս դեպքում էլ որպես արտաքին միջավայրից, հա, ներս մտած մարդ, էլի կարևոր է, որպեսզի այդ եւ ընդհանուր տարածքի ախտահանմանը եւ մակերևույթների ախտահանմանը ուշադրություն դարձնենք։ Եթե ունեք համակարգիչ անգամ կլավիատուրան, այն տեղերը, որտեղ շատ է օգտագործվում, արագ ախտահանման համար կարելի է օգտագործել
Սպիրտ պարունակող 70% սպիրտ պարունակող ախտահանիչներ կարելի է, եթե տեխնիկայա, օրինակ համակարգից այսպես մի ախտահանիչ վերցնել, մեջը լցնել 70% սպիրտ, անձեռոցիկի վրա փչել եւ տարածել կլավիատուրայի վրա, էկրանը մաքրել, անընդհատ այն հաճախ օգտագործվող տեղերը, դրան բռնակը, լվացարանի բռնակը, անընդհատ պետք է կատարվի այդ ախտահանման աշխատանքները։ Ինչը վերաբերում է մեծ մակերեսներին, դա կլինի հատակ, պատ եւ այլն, դուք ինչ ախտահանիչ որ ունեք, համաձայնեցրեք ռեժիմը այն կազմակերպությունից, որտեղ որ դուք կատարել եք գնում, եւ կարող եք արդեն անընդհատ կատարել։ Ինչքան շատ մարդ մի տարածքում, այդքան հաճախակի ախտահանման աշխատանքներ եւ օդափոխություն պարտադիր։ Եթե կատարվեց ախտահանման աշխատանք, նամանավանդ ձեր աշխատասենյակներում, աշխատողների համար նախատեսված տարածքներում, ես կարծում եմ, հույսով եմ, որ ունենաք օդափոխման հնարավորություն, մաքուր օդ, արև եւ խոնավ մաքրում ախտահանում։ Հարգելի գործընկերներ, ունենք այս պահին հարցեր, թե այսքանով կարող ենք ավարտել։ Ուզում եմ ասեմ, որ ընթացքում եթե հարցեր կունենաք, ձեզ հուզող եւ կուզենաք մասնագետին հարցնեք, ապա կարող եք մեր հետ կապ հաստատել եւ մենք ձեր այդ հարցը անմիջապես կուղենք մասնագետներին եւ կփորձենք կարճ ժամանակում ձեզ հուզող հարցի պատասխանը տրամադրել ձեզ։ Ներեցեք, ես մի հարց եւս լավ, եթե կարելի է դրսում դիմակ կրելու հետ կապված, եթե օրինակ դու մենակ քայլում ես, արդյոք արժի դիմակ կրել թե ոչ։ Անձամբ ես համարում եմ, որ ոչ, ավելի լավ է մենք հանգիստ շնչենք, եթե մոտակայքում մարդ չկա, իհարկե դիմակ կրելու անհրաժեշտություն չկա, եթե մեկը մոտենում է եւ մոտենում է 1 մետր, պետք է ասել, թե պետք է մտնեք փակ տարած։ Ունենալ դիմակը անհրաժեշտ է, որտեղ կարող է մտնում եք խանութ, կարող է մտնում եք տուն, բնականաբար բոլորս մեր տներում ապրում ենք եւ գոյատևում ենք առանց դիմակի, շփվում ենք մեր հարազատների հետ եւ վասնանում ձեր հաստատություն կարող է դրսից այդ տնային դեպքեր կարող են լինել վարակի աղբյուր, դրսում կրել դիմակը, եթե կողքից ոչ մեկը չկա, կարելի է չկրել։ Շնչեք մաքուր օդ։ Երկարատև դիմակ կրելուց էլ շատ շնչառական կարող են առաջանալ տարբեր խնդիրներ, անձամբ իմ մոտ եւ շատ խոսելուց էլ, որովհետեւ արդեն փետրվարի վերջից անընդհատ հեռախոսի վրա անընդհատ խոսում եմ օր ու գիշեր եւ այլն ֆարինկյալ ինչ որ խնդիրներ են առաջանում։ Իսկ եթե դիմակել կրում եմ, հետո եթե շոկ է ու դու աշխատանքի մեջ ես անընդհատ վազում ես, դա ավելի լուրջ խնդիրներ է առաջացնում։ Բայց կարգը մնում է կարգ։ Շնորհակալություն։ Էլ հարցեր ունենք։ Ալո։ Արթուր ջան, եղել է ձեր տեստը երկուսայք։ Հարգելի մասնակիցներ, այս պահին ոնց որ արդեն հարցեր չունենք, երևի այսքանով կավարտենք դասընթացը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Տիկին Հավանեսյանից, որ օգնեց, որ այս ամեն ինչը այսօր կազմակերպենք։ Տիկին Հավանեսյան, ունեք վերջում ինչ-որ խոսք ավելացնելու։ Չէ, ես էլ շնորհակալ եմ ու նաև շնորհակալ եմ, որ համաձայնել են մասնակցեն դասընթացին, տեղեկատվական առումով բավականին հագեցած էր եւ շատ կարեւոր է, որպեսզի ամեն դեպքում մասնագիտական տեղեկացվածությունը կամ վերապատրաստումը անընդհատ լինի, որովհետեւ վիրուսն էլ անընդհատ տարածվում է, անընդհատ այդ կանխարգելիչ միջոցներին տիրապետելը կարծում եմ, որ շատ կարեւոր է։
Շնորհակալություն եմ հայտնում բոլոր մասնակիցներից, որ այսօր ձեր ժամանակից մեզ տրամադրեցիք եւ բոլոր այն մարդկանց, ովքեր օգնեցին, որ մասնակիցները այսօր մեզ միանան, եւ այսքանով կավարտենք դասընթացը։ Շնորհակալություն, այս պահին ես կանջատեմ եւ մի քանի րոպեից բոլորից մոտ կանջատվի։ Շնորհակալություն, ստեյցի։ Հաջողություն ձեզ։